Taliban ցայլերական խմբավորում էին։ Շաբթյորը գրավեց Աֆղանստանի շրջ կենտրոններից եւս մեկը։ Ղազնի առումը նշանակում է, որ ցայլահեղ մահմեդական ուժերը երկրի մայրաքաղաքից այժմ գտնվում են միայն 150 կիլոմետր հեռավորության վրա։ Այս քաղաքը ունի ռազմավարական մեծ նշանակություն, քանի որ ձգվում է Քաբուլ-Քանդահար մայրուղու երկայնքով եւ ծառայում էր որպես դարպաս դեպի մայրաքաղաք տանող ճանապարհին։ Երկրի ղեկավարությանը մեծապես է մտահոգում այն հանգամանքը, որ քաղաքային իշխանությունները հանձնվում են շատ հեշտությամբ։ Աֆղանստանի կառավարության ներկայացուցիչները Քաթարում գտնվող Թալիբանի բանակցներին են հանձնել իշխանությունը կիսելու մասին առաջարկ, հորդորելով դադարեցնել մարտերը եւ արյունահեղությունը։ Սակայն Թալիբանը դժվար թե ընդունի առաջ խաղացումը դադարեցնելու որևէ առաջարկ, երբ արդեն իսկ իր վերահսկողությունն է հաստատել երկրի ամբողջ հյուսիսային եւ արևմտյան հատվածներում։ Այն այժմ շարժվում է դեպի Հերատ եւ Քանդահար։ Նահանգային 34 մայրաքաղաքներից 10-ը արդեն Թալիբանի հսկողության տակ են։ Լաշկար-գահ քաղաքի բանտից Թալիբանը ազատ է արձակել բոլոր բանտարկյալներին եւ իր վերահսկողության տակ առել ոստիկանական ուժերը։ Թալիբանի ղեկավարները հայտարարում են, որ իրենք էին ժամանակին Աֆղանստանի կառավարիչները եւ որ իրենց կառավարությունը տապալվեց, երբ 20 տարի առաջ այստեղ մուտք գործեցին ամերիկյան ուժերը։ Իսկ նրանք, ովքեր չեն հրաժարվում արևմտյան մշակույթից, բոլորին սպանելու ենք, հայտարարում են Թալիբանի ղեկավարները։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։